Ողջույն սիրելիներս։ Տեսանյութում լուսնային բարենպաստ եւ անբարենպաստ օրերի վերաբերյալ է մարտ ամսվա համար։ Տեսանյութում կլինեն նկարներ ըստ լուսնային օրերի եւ իհարկե օրացույցը հա ամբողջությամբ ըստ ոլորտների նաեւ։ Այնտեղ նշված բնակարանի վաճառքը գնումը դա շենքի մասին է խոսքը, իսկ անշարժ գույքը դա սեփական տան։ Այնպես որ կարող եք սկրին անել և պահել ձեզ մոտ ամբողջ ամսվա համար գրված է։